Պատերազմ կարող է սկսել այն վայրկյանին, երբ որ Ադրբեջանը դա ուզի։ Ղեկավարը Տավուշի մարզից է, բայց դկաց ունի իր հայրենիքի վրա, թե փոքր թե մեծ։ Հայաստանը տալու է ստրատեգիական բարձունքներ, որպես արդյունք, եթե Ադրբեջանի պլաններով գնա։ Դրա դիմաց ստանալու ենք արոտավայրեր։ Գոնե պատերազմը կանգնեցնելու նախաձեռնողը նման կենտրոն կա հիմա աշխարհում։ Snoop Dogg-ը հաստատ մեր հետ։ Հայաստանի Հանրապետության գործող կառավարությունը Հայաստանի պատմության մեջ ամենառուսամետ իշխանությունն է, Ալեն Սիմոնյան, անցյալ տարվա նոյեմբեր։ Համաձայն եք դուք Ալեն Սիմոնյանի հետ։ Պաշտոնը բանակցում է իր իշխանության պահպանումը։ Մեծ զեղչեր են, մեծ ակցիաներ են ԿՊ-ում, բոլորը պատրաստվում վաճառվել։ Ես ավելի լավ շպիոն եմ, ես ավելի լավ կատարածու կլնեմ, խնդրում եմ, ինձ դրեք կատարածու։ Ես Հայաստանի Հանրապետությունը մտնում է փոթորիկի մեջ, ինքնաթրով, որի անձնակազմը սթափչի, և ամենա լուրջ սարքը, որը քշելու ունակությունը երբևէ ունեցել է, 3 ակնանի հեծանիվն է, այն էլ ծնողների վերահսկողության։ Հատարհատ կասեմ, որ մեկը որ դեսպանատունը քանի անգամ է մտել, ու ինչքան ժամանակ ներսում անցկացրել, թող զահլաս շատ չտանեն այդ մեկ։ Ու ես վստահ եմ, որ ԿՊ-ում բոլորը չի, որ պատրաստվում են դառնալ անկախ Հայաստանի վերջին գումարման ազգային ժողովի պատգամավոր։ Հայաստանի հաջորդ իշխանությունները լինելու են երևի ամենաչսիրվածը։ Ամեն ինչից երևում է, որ վերջին 4 տարվա ընթացքում հերթական անգամ Հայաստանի շուրջ օղակ է սեղմվում։ Թշնամի հարևանները արդեն բաց տեքստով և ուղիղ սպառնալիքներով են խոսում։ Դրան զուգահեռ Հայաստանը փչացնում է հարաբերությունները Դաշնակցի հետ և ստանում դեռևս խոստումներ այլ տեղերից։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր վերջը մոտ է, կամ Փաշինյանի, կամ Հայաստանի արտահայտության հեղինակն է։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյան, բարի գալուստ կիզակետ։ Պարոն Մամիջան, հենց վերջից էլ երևի սկսենք։ Հայաստանից ու Ադրբեջանից մասամբ բացահայտեցին, թե ինչ են քննարկում սահմանազատման հանձնաժողովները։ Նախ Մայր Գրիգորյանի գրասենյակն ասաց, որ ադրբեջանցիները չեն ընդունում, որ տարածքեն օկուպացել։ Ադրբեջանցիները պատասխանեցին միանգամից, որ այո, ոչ միայն չենք օկուպացել, այլև 4 գյուղը Մուստաֆայևի գրասենյակն ասաց, պետք է տաք, ու ասացին գյուղերի անունները կոնկրետ։ Եվ այս ամեն ինչը հաշվառով, ինչ է մեզ հիմա սպասվում, արդեն բաց տեքստից հետո այս, ինչպիսին կլինի հանգուցալուծումը, արդյոք նոր պատերազմ այսպես կոչված անկլավների համար, որտեղ մինչև հիմա ավելի շատ ասում էինք միջանցքի համար։ Տեսեք, կետ առ կետ գնանք։ Առաջին, բացահայտ թե ոչ բացահայտ, այդ մենակ Փաշինյանի համար էր շակերտների մեջ բացահայտում։ Բոլոր մարդիկ, ովքեր պատմություն գիտեն, ովքեր տեսնում են Ադրբեջանի աշխատելաոճը, այսպես կոչված աշխատելաոճը, ագրեսիվ պահվածքը, առավելապաշտությունը, գիտեին, որ այսպես է լինելու։ Չկա այնպիսի մի կետ, որում, իմ ջան, Փաշինյանն էլ է մի անգամ իր ասուլիսներից մեկի ժամանակ ասել, որում Ադրբեջանը ասի, լավ, բավական է, ես այլևս նկարտումներ չունեմ հայկական սուվերեն տարածքների նկատմամբ, սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերվում է սահմանազատման գործընթացին, եկեք պայմանական, խիստ պայմանական, երկու մակարդակի բանակցություն վերցնենք, երկրների ղեկավարներ և ԱԳՆ-ներ, ամենակ սա քաղաքական բանակցությունն է։ Եվ երկրորդ, Մհեր Գրիգորյանի և Ադրբեջանի կողմից իր գործընկերոջ, այսինքն միջգերատեսչական հանձնաժողովը, որը հենց դեմարկացիայի դելիմիտացիայի հարցերով հանձնաժողովն է, եթե ինչպես պայմանական անվանեցին քաղաքական բանակցային հարթության մեջ նկատվում էին դաթարներ եւ այլն եւ այլն եւ այլն, հեսա դալ կվերլուծենք, ընդ որում չունի այս ինչի, հենց հիմա եկեք վերլուծենք, Հայաստանը անդադար ուլտիմատում է կատարում, Ադրբեջանը պայման դրեց, որ Ֆրանսիան չպիտի լինի միջնորդ երկիր, դա դարձավ իրականություն, Ադրբեջանը հայտնեց իր դժգոհությունը ամերիկյան միջնորդության հետ կապված, հաստացի մենք տեսանք, որ Մյունխենի կոնֆերանսում, դրա մասին գրել է իր հոդվածում նաև Կաբանդարկյալ Արմեն Աշոտյանը, որ թեպետ Մյունխենի կոնֆերանսում ներկա էր Բլինքենը, պետքարտուղար Բլինքենը, բայց Ալիև Փաշինյան հանդիպումը կազմակերպվեց Շոլցի, Գերմանիայի կանցլերի միջնորդությամբ, և բուն հանդիպման ֆորմատը և դրանից հետո եղած հայտարարությունները հուշում են, որ կարծես Հայաստանը հանձինս Փաշինյանի հիմարություն է անում և համաձայնում է առանց միջնորդների, առանց երաշխավորների բանակցային պրոցեսին, այսինքն մեկը մեկի դեմ,
Mi cum tocnenc Pașinianit Șvar Anze, banacțain te sanchiunitie, vincere aselit masina lieve, este da ce muzum, este pa inkenarchem. Ar hasara, conscaile adrbejaniet, aranț mici nord, aranț ieraș havor, amena care vor banacțele, ova linelu tej et bolor, paimana vorba tuțiune. Să mi artuțiune. E clar, artuțiune arten, mici gheate este ceacană, demarcația e delimitația ei. Հարցերը քննարկող հանձնաժողովը։ Ուրեմն կետ համար առաջին դեմարկացիա։ Մի հարց միջանկյալ դրանք բխում են մեկը մյուսի, ճիշտ եմ հասկանում ձեր մտքի ընթացքը։ Ես հակառակ բանն եմ ասում։ Եթե առաջինի պարագայում տեղի էին ունենում դաթարներ, ընդմիջումներ եւ այլն եւ այլն, տեսանելի դաթար այս երկրորդի պարագայում ես չեմ տեսնում։ Աշխուժը վայ բավական։ Որը ի մոտ լիքը հարցեր առաջանում։ Առաջացնում հարց համար 1 դե եթե իշխանություններ ունենային ապա գոնե այդ հարցը պիտի կապվեր գերիների վերադարձի հետ մենք չունենք հայանպաստ իշխանություններ այդ չենք էլ ակնկալում իրենցից ես արդեն նույնիսկ չեմ քննարկում թե որ երրորդ բարի կամքի դրսևորում նա հայկական կողմի կողմից նկատի ունեմ վերջերս հարփած զինծառայողի հա այդպես անվանենք այդ պատմությունը վերադարձը բայց առնվազն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ադրբեջանցի զինյալների ներկայությունը պիտի նախապայման հանդիսանար որ այս նիստերը չանեն դա նկատի ունեք առնվազն որ դրանց ժամանակ դա քննարկվեր որովհետև կարծես թե դա տեղափոխվել է այս հարթություն ու այս հարթությունում դա ինչ-որ տեխնիկական քննարկում է ընթանում մանցնեք տեխնիկականին գույություն ունի մի փաստաթուղթ, դա ԵԱՀԿ-ի ընդունած ուղեցույց կոչեցյալն է, դեմարկացիայի ու դելիմիտացիայի վերաբերյալ։ Մի 50-60 էջանոց փաստաթուղթ է, որի երևի ամեն էջում գրված է, որ դեմարկացիա, դելիմիտացիա չի կարող տեղի ունենալ, իրականացվել ուժի կիրառմամբ կամ ուժի սպառնալիքի կիրառմամբ։ Ինչ ասում ադրբեջանական կողմը, ես սրա մասին բազմիցս հանրային ասել եմ, ոչ միայն նույնիսկ ադրբեջանի հրապարակային ես վերջին հայտարարությունները ամառվանից դա ասում եմ։ Ավստրիական միջնորդությամբ ես հանդիպել էի Միլի Մեջլիսի մի քանի պատգամավորների հետ Վիեննայում ամռանը եւ դրանից հետո հրապարակային հաշվետվություն եմ ներկայացրել որտեղ իրենք ասում էին եկեք սկսենք իրանց մտածումը եկեք սկսենք դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը եթե հանկարծ պարզվի որ այն տարածքները որտեղ գտնվում են ադրբեջանցի զինյալները Հայաստանի Հանրապետությունը հիշացնեմ Ջերմուկից 1 կիլոմետր հեռու Այսինքն մենք պիտի պարզենք Ջերմուկից 1 կիլոմետր հեռու Հայաստանը թե չէ։ Մենք նույն յուրարկանին հետ քաշվենք եւ այլն եւ այլն։ 1. Երկրորդ, հայելային հետ քաշման պրինցիպը աբսուրդի գագացնակետներ, որովհետեւ եթե եղած դիրքերից հայելային հետ քաշում տեղ ունենալ Հայաստանը մեղմ ասած կորուստներ ունենալու։ Եվ փաստացի մենք ունենք գործընթաց, որը փոխկապակցված չէ որևէ քաղաքական գործընթացի հետ, ինչ իմ համար անհասկանալի է։ Նույնիսկ ամենավատ բանակցությունը պատերազմից լավ է, այդտեղ երկրորդ կարծիք չկա, բայց համենայն դեպս հայկական կողմը իր կողմ լինելը պիտի ինչ-որ բանով ցույց տա, թե ոչ։ Հələ որ մենակ Ադրբեջանի ուլտիմատումներ են կատարում։ Ասենք չկատարեցինք այս մեկը, այ դա է ուզում ասել, սա էսկալացիայի պատճառ է, էսկալացիայով կվերցնի, եթե ավելի պարզ ասենք, թե կտան։ Գիտեք, ես նախ ես ռազմական փորձագետ չեմ։ Երկրորդ էստեղ ճիշտ ասած փորձագետների գործը լե շատ քիչ մնացել։ Պատերազմ կարող է սկսել այն վայրկյանին, երբ որ Ադրբեջանը դա ուզի։ Ես չեմ ուզում եթերում հաշվի առնելով կարգավիճակը խոսել զինված ուժերի պատրաստվածության եւ այլնի մասին, ես ի տարբերություն ԿՊԱ-ականների հաճույք չեմ ստանում ադրբեջանական լրատվականների գլխագրերում հայտնվելուց ու երբեք այդ ուրախությունը Ադրբեջանին չեմ տա։ Բայց համենայն դեպս վտանգ արկա էր, արկա է եւ արկա է լինելու։ Որովհետև պարոն Մամաջան լրացնեմ, որովհետև աշխարհակաղաքական իրավիճակն էլ է իրենց համար նպաստավոր, ինչպես ասենք 20 թվին էր, այդ քարտ բլանշեին ասում եւ այլն, հիմա էլ դա կա։ Գիտեք, աշխարհակաղաքական իրավիճակը փոփոխվել է, լարված է եղել տարբեր աստիճանի, շատ ու շատ անգամներ վերջին 3 տասնամյակների ընթացքում։ Բայց այդ Փաշինյանական թեզը, որ ներողություն, Ղարաբաղը իբր վաղուց հանձնված էր, ու Ալիևը սպասում էր, որ Փաշինյանը գա ու Փաշինյանից հենց վերցնի աշխարհի դաբրոյով։ Ահա, դա պարզապես, եթե չասեմ կեղծ է, եթե չասեմ հակահայկական է, ապա առնվազն կեղծ է, որովհետև այդ նույն Ալիևը ասում էր, որ աշխարհը իրեն ստիպում է ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը,
Եվ ախր մենք ոնց որ մոռացել ենք հա Փաշինյանի այն զայնագրությունը, որը հրապարակվեց 21 թվականի արտահերտություններից առաջ, իր եւ Արայիկ Հարությունյանի կուսակցության Ղարաբաղում տեղի ունեցած հանդիպման ժամանակ, երբ Փաշինյանը ինքն իր բերանով ասում էր, որ ինձ ասել են, որ թե Ռուսաստանի Դաշնության նախագահն է ասել, թե Լուկաշենկոն եւ թե Ղազախստանի այն ժամանակվա նախագահ, որ Ալիևը արդեն համակերպվել է, որ Արցախը, Լեռնային Ղարաբաղը երբեք չեն լինելու Ադրբեջանի կազմում։ Դա հստակ Փաշինյանն է ասում։ Բայց հիմա ինքը փորձում է, ինքը այդ զայնագրության մեջ ասում է, ինքն իրեն գժի տեղ դնելով էր փորձում բանակցել, հիմա մեզ է գժի տեղ դնում։ Փորձում են երկարացնել, որ չէ, երբ որ ես եկա, ամեն ինչ արդեն հանձնված էր եւ այլն։ Դու ես ասել, որ Ադրբեջանը համակերպվել էր այն փաստի հետ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ինչ է ասում։ Նկատի ունեմ նույն օպերացիան, Պամոջան, կարող է հիմա էլ իրականացնել անկլավների մասով, դա եմ ասում, այսինքն աշխարհի վրա գցել։ Ես չեմ կարող կանխատեսել արդյոք ագրեսիան կիրականացվի անկլավների նկարտումներով։ Արդյոք դրա թիրախը կլինի Սյունիքը կապից Հայաստանի հետ, Հայաստանի միջ մարզերի հետ կտրելը, ստանալ այն ինչ որ իրենք փափագում են։ Ես դա կանխատեսել չեմ կարող։ Ամենայն դեպս կարող եմ ասել, որ Հայաստանի այսպես կոչված իշխանությունները դա կանխելու համար որևէ գործուն, քայլ գործուն, սելֆիներ անելը տարբեր եվրոպական մայրաքաղաքներում, սելֆին չի կրակում։ Տենց մի հատ հատկություն ունի սելֆին, սելֆին չի կրակում, սելֆին հոպ համակարգ չի, սելֆին օդում հրթիռ չի կանգնացնում։ Այդ սելֆին կարող են իրենք կախել ամեն մեկ իրենց սենյակներում եւ ինչպես ով էր Քերոփյաններ, Անդրեասյան, Կարեններ, որ մեկներ իրենց նախարարներից ոգեշնչում Փաշինյանի նկարներից, կարան նստեն ոգեշնչվեն, հատարհատ սաղովի հավաքվեն, կլորակ ոգեշնչվեն, բայց դրանից Հայաստանի Հանրապետության ամենտանգային իրավիճակը չի փոփոխվել։ Այդ իշխանությունների գործելա ոչին հետևելով եւ խորությամբ իմանալով, դուք այդտեղից կարող եք կանխատեսել, որ իրենք կամ մտածել, որ իրենք ի վերջո որևէ փաթեթավորմամբ, թեկուզ ոչ պատերազմային, ի վերջո դա կվերադարձնեն, չնայած որ ռազմավարական հատվածում են այդ այսպես կոչված անկլավները, եւ այստեղ ստիպված է Միշել Վազգեն Սարգսյանին, հա, Մեղրին եւ Երևանում պայթելու այդ անալոգիան, հիմա անկլավները այդ պարագայում կպայթեն Երևանում։ Նախ քանի դեռ խոսում ենք մենք Մեղրից, հիշեցնեմ նաեւ նախագահ Սարգսյանի խոսքը Մեղրի հետ կապված, երբ ինքը Հայր Ալիևին ուղիղ ասել էր, որ չկա տարբերակ, որ դու ստանալու ես Մեղրին, այդ Մեղրի այդ կեղծ քննարկումները փակելու համար այդ մեկ։ Հիմա կանք պայթելուն։ Մի քիչ երկարացնենք անկլավների վրա ու կանք պայթելուն։ Ինչ է նշանակում անկլավներ։ Ես ինչին չեմ զարմանա Փաշինյանից, հա։ Առհասարակ ես նրա մասին շատ եմ ասել, երբ բանակցային կողմերից մեկին ամեն ինչ պարտադրում են, իրանից ամեն ինչ ստանում են եւ այլն, եւ այլն, վերջում իրան տալիս են դեմքը փրկելու հնարավորություն։ Հիմա թե Փաշինյանին դեմքը փրկելու հնարավորությունը տալու են օրինակ սահմանադրությամբ։ Ունեք, ես չեմ զարմանա, եթե որոշ ժամանակ անց ինքը հերոսաբար ասի, գիտեք ինչ, ես հողերը հանձնեցի, բայց սահմանադրությունը չենք փոխում։ Չեմ զարմանա, ես չեմ, ես բայն վստահ չեմ, որ ինքը գնալու է ամինչև վերջը անդրական փոփոխությունների ճանապարհով եւ այլն։ Տարբերակ 1, տարբերակ 2, ընդ որում ես սա ասում էի, ասել եմ բազմիցս, որ սահմաններ գծելը, սահմաններ որոշելը, հող էս կոմ են կոմ անելը, բան չի էլի, պարզ հանրահաշիվ չի, կամ մի կիլո պամիդոր չի, որ ասես մի կիլոն էստեղ, մի կիլոն ենտեղ։ Գոյություն ունեն ստրատեգիական բարձունք հասկացություններ, գոյություն ունեն այնպիսի կետեր, որոնք տալ չի կարելի, նույնիսկ եթե քառակուսի մետրով ավելի շատ հող է ստանում, բայց այդ մի տեղը տալ չի կարելի։ Դե քանի որ հավաքվածները թեպետ ինձ ղեկավարը Տավուշի մարզից է, բայց դկած ունի իր հայրենիքի վրա, թե փոքր թե մեծ։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ Հայաստանը տալու է ստրատեգիական բարձունքներ, որպես արդյունք, եթե Ադրբեջանի պլաններով գնա, մենք կկործնելու ենք Սյունիքի եւ Իրանի հետ ցամաքային գործող կապը, միջպետական ճանապարհը, եւ երկու Վրաստանի հետ կապող ճանապարհներից առնվազն մեկը կամ կործնելու ենք, կամ հայտնվելու ուղիղ նշանառության տակ։ Ինչ ենք ստանալու։ Ու ես միշտ ասում եի, որ դրա դիմաց ստանալու ենք արոտավայրեր, ու Փաշինյանը վերականալու ասել է, այսենց յոնջա է աճում այդ արոտավայրերում, ապրեմ, ես արոտավայր եմ հետ բերե, հող ազատագրող տղա է գլխներիս։ Ու այդ
Հիմա սկսել են կրկնել ԿՊ պատգամավորները որպես ձեռքբերում։ Իրանց կուսակցության փոխնախագահն է, ինչն է նոր էկոնոմիկայի նախարարը, Պապոյան Գևորգը։ Ասում է Հայաստանը արոտավայրերի բան ունի, պահանջ ունի Ադրբեջանից, ու տենց ինքն իրեն։ Դա այն 31 գյուղերի մասին է, հա, խոսքը։ Այո, այո։ Հիմա նախ այդ անկլավների հարցը պարզանք, էլի խոսքը մենակ անկլավների մասին չի գնում, խոսքը գնում է ստրատեգիական բարձունքների մասին։ Խոսքը գնում է միջպետական երկու ճանապարհների կամ իսպար կորցնելու եւ Վրաստանի հետ եւ Իրանի կամ նշանառության տակ հայտնվելու։ Հիմա արդյոք դա կարող է դառնալ դրդապատճառ։ Ես չեմ կարող կանխա տեսել հանրային տրամադրությունները, որովհետեւ ցավոք սրտի բազմիցս ինձ թվում էր, որ այլ են լինելու հանրային արձագանքները, բայց եղել են այնպիսի, ինչպիսին կան, ու դրանում հանրության որևէ մեղավորությունը չկա, գիտեք, որ ես երբեք հանրությանը չեմ մեղադրում, մեղավորությունը մերն է, որ չենք կարողացել մոբիլիզացնել, կոնսոլիդացնել եւ այլն, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Ինձ անկեղծ ասեմ, չի հետաքրքրում, Երևանի կենտրոնում 100,000 մարդ հավաքվելու է կոնսերվատորիայի փակման անկլավների խայտարակ գնաճի, որ այսինքն 100,000 դրամով գնվելիք ապրանքատեսակները երևի 2-3 անգամ պակասել են յուրաքանչյուրս երևի առավտուր անելուց, դա զգում ենք, թե այն պատճառով, որ մի հերթական լկտիությունը կանեն, մեկի վրա կթքեն, Աստված հոգին լուսավորի, մի անմեղ աղջկա էլ Շարասյան տակ գցեն, ինձ չի հետաքրքրում ինչն է տրիգերը, ինչն է պատճառը հանդիսանալու, կարող է 100,000-ը փողոցում կանգնի։ Եթե պատերազմի հավանական սցենարը ենթադրենք լինում է, շատ կարևոր հարց, որի պատասխանը իշխանությունները չունեն, օրինակ դուք ունեք, ով է լինելու այդ հավանական պատերազմի ժամանակ, մեր եթե դաշնակիցը չասեմ, մի քիչ դժվարանում դաշնակիցը, աջակիցը, ով է լինելու, կամ գոնե պատերազմը կանգնեցնելու նախաձեռնողը, նման կենտրոն կա հիմա աշխարհում, որը կաներ այդ բանը։ Դե այս պահին դատելով իրենց արտաքին օրակարգի հաջողություններից, Snoop Dogg-ը հաստատ մեր հետ է։ Ես հենց որ այսքանը կարող եմ ասել, ներողություն, բայց խնդրում եմ ասածս չընկալել որպես անշնորհակալ վերաբերմունք մեր դաշնակից կամ գործընկեր երկրներից որևէ մեկին։ Ես շնորհակալ եմ այն բոլոր երկրներին, որոնք այս կամ այն կերպ բարձրացնում են մեր երկրի անվտանգային դիմացկունությունը։ Լինի դա Ռուսաստանը, լինի դա Ֆրանսիան, լինի դա ԱՄՆ-ն, լինի դա Եվրոպական միությունը, բոլորին անխտիր, որպես քաղաքացի, որպես պատգամավոր շատ շնորհակալ եմ։ Բայց ես հիմա խոսում եմ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված կառավարության գործունեության մասին։ Իրանց գործունեության արդյունքում այս պահին կներեք ժողովրդական բարի համար, բայց նախդը մենակ Snoop Dogg-ն է։ Եվ կանգնեցնող, եւ աջակցող։ Լավ։ Պաշտոնապես հայտարարվեց, արդեն պաշտոնապես, որ նամակ է ուղարկել են օթանավակայանից ռուսական սահմանապանային հանելու մասին, Արադ Միրզոյանը հետաքի մի ակնարկ արեց, որ քչեր նկատեցին։ Երբ որ արդեն իսկ արդյոք process-ը շարունակվելու է դեպի հայ-իրանական ու հայ-թուրքական, արդեն ռեալ ցամաքային սահման այնտեղից հանելու, ասած այդ պայմանավորվածությունը, պայմանագիրը ժամանակին 90-ականներին կնքվել է, որովհետեւ Հայաստանը անփորձ եւ նորաստեղծ պետություն էր, աջակցության կարիք ուներ։ Սա կարող ենք հասկանալ որպես ակնարկ, ուղիղ ակնարկ, որ հանելու ենք նաև հայ-թուրքական սահմանից ռուս սահմանապահները։ Տեսեք, ես հիմա կարող եմ ասել մի նախադասություն, եւ կներեք, եւ Գյումրիի բազան էլ գումարած։ Նախ դրանք բոլորը տարբեր իրավական հիմքեր ունեն, զվարթնոցնել, ենել։ Բնականաբար տարբեր պայմանագրեր։ Ես հիմա կարող եմ ասել մի նախադասություն, որը կլինի իրականություն, որով ես իմ երկրին վնաս կտամ։ Ես այդ նախադասությունը չեմ ասի։ Ես ընդամենը կասեմ, որ սրանց իշխանության օրոք մի քանի 100 կիլոմետրով հսկվող սահմանագիծը երկարել է։ Հայաստանի դեմոգրաֆիան բոլորս գիտենք, որ չի աճել։ Հիշենք նաև, որ գոյություն ունի օրինագիծ, նախագիծ, որ ամբողջ սահմանի երկայնքով սահմանապահ գործառույթը իրականացնեն այլևս ոչ թե, ну, որոշ տեղ սահմանապահնա, որոշ թե դեպքերում ԶՈՒ-ն զինված ուժերը, կա նախագիծ, որ ամբողջը տրվի սահմանապահին։ Այո։ Իսկ նաացին, հա։ Ես չեմ ուզում մանրամասներ ասել, կարծում եմ յուրաքանչյուր մարդ արդեն հասկացավ ես ինչ նկատի ունեմ։ Դա
գիտեք, լինում է ծիծաղելու ցնդաբանություն, ու լինում է վտանգավոր ցնդաբանություն, սա վտանգավոր ցնդաբանության ժանրից է։ Հանել է։ Առհասարակ էս դիսկուրսը, մեկ, երկրորդ, տղերք առաջի անգամ զվարթնոց գնացիք, հա, էս որ թվից են իրենք, 18, քանի տարի անց, 6, 6 տարվա մեջ առաջի անգամ զվարթնոցով անցակ, նորեկ հայտնաբերել է։ Ինչ կա է ինքնիշխաններ։ Իրանք ինքնիշխանության համար պայքարողն են, մենք էլ հակառակը։ Դե ինքնիշխանությունը գուբերնիայից ազատվում ենք, առաջի քայլը Զվարթնոցն է, գուբերնիայի զինվորին հանում։ Հայաստանի Հանրապետության գործող կառավարությունը Հայաստանի պատմության մեջ ամենառուսամետ իշխանությունն է, Ալեն Սիմոնյան, անցյալ տարվա նոյեմբեր։ Համաձայն եք դուք Ալեն Սիմոնյանի հետ։ Չէ, եկեք երկրագնդի վրա դժվար լինի դեպք, որ ես ու Ալեն Սիմոնյանը իրար հետ համաձայնենք, բայց ես ուզում եմ հիշեցնեմ մեր քաղաքացիների, գուցե համաձայն, եթե մեջ բերում եք, որ համաձայն եք ինչ որ առնում։ Չէ, չէ, ես ուզում եմ մեր քաղաքացիները հասկանան, մենք ում հետ գործ ունենք։ Սա քո թերթոնը չի, է, որ փողով սրա նրա դեմ հոտված էիր գրում կամ գրած հոտվածը հանում։ Սա երկիր է, ոչ քո պահած, ոչ քո շահած, ոչ քո կողմից դրա համար տանջված, բացի վնասից դու ոչ մի բան չես տվել ես երկրին, դու ու քո նմանները։ Ոնց կարելի է երկրի բախտի հետ տենց խաղ խաղալ։ Ախր, հասկանում եք, ասում եք ցնդաբանություն, ինչու, բայց ինչու՞ի պատասխանը ունեք, պարոն Մամիջան։ Ի վերջո անգամ ցնդաբանությունը չի հիմնավորվում։ Ինչու՞ի պատասխանը ես հենց նոր ասեցի, որովհետև Հայաստանի Հանրապետության հսկվող սահմանագծի երկարությունը մի քանի 100 կիլոմետրով երկարել է 20 թվականին, հասկանում եք։ Չէ, ինչու են ուզում հանել, այ դրա մասին խոսքը։ Ինչու են ուզում հանեն։ Գիտեք, մեր քաղաքացիները հաճախ փորձում են հասկանալ, իսկ ինչա բանակցում Փաշինյանը։ Ես գիտեմ ինչ է բանակցում Փաշինյանը։ Փաշինյանը բանակցում է իր իշխանության պահպանումը։ Ով որ Փաշինյանին երաշխիք տա, որ ինքը մնալու է իշխանության, կարող չի որ աշխարհակաղակական կենտրոնը։ Մոսկվան, Բրյուսելը, Վաշինգտոնը, Բերլինը, Անկարան, նրա հետ էլ կաշխատի։ Ինչ մեկ որ ինքը ասում էր Իզմեր չունի։ Ինքը ոչ մենք Իզմեր չունի։ Ինքը առհասարակ պրինցիպներ են չունի։ Ով որ իրան ասի այդ կաշի աթոռդ կպահես, բայց կներես Հայաստանը լինելու է դաչաների պրոշյանի սահմաններով, ինքը դրետ օքեյ է լինելու։ Ով է հիմա այդ ուժը, արդեն տվել են, թե տալիս են, ես ձեզ ով է հիմա։ Հիմա գնում է մեծ զեղչեր են, մեծ ակցիաներ են ԿՊ-ում, բոլորը պատրաստվում են վաճառվել։ Ամեն մեկը իր հայտարարությամբ էստի համեցեք անում ի հաշիվ երկրի իր անձնական կամ նեղ խունտայական շահերը պաշտպանելու համար։ Այնտեղ մարդիկ կան, որոնք ուզում են աշխարհին ցույց տալ, որ ես ավելի լավ շպիոն եմ, ես ավելի լավ կատարածու կլնեմ, խնդրում եմ, ինձ դրեք կատարածու։ Իրար մեջ, հա, նկատում եք։ Դա ակնհայտ է։ ԿՊ թիմում ակնհայտ են մարդիկ, որոնք ցենց վերցրել են մեծ տրանսպարանտը, խնդրում եմ ես լինեմ դրածով վրան գրած ու փորձում եմ վաճառվել, սա անձնական մակարդակ։ Անուններ չեք տալիս, բայց ակտիվները Արմեն Գրիգորյանն է օրինակ։ Դե բարձի կռահելը։ Շարունակությունը նեղ խունտայական շահն է, երբ որ գնում են ասում են, լսի, մեզնից լավ տվող աշխարում չկա։ Պահեք էլի, պահեք մենք մնանք Հայաստանում իշխանության, գիտեք, տալը մեր մոտ լավ աստացում։ Կներեք, որ ես խոսակցականի եմ անցել, բայց նախ իմ նպատակն է, որպեսզի մեր քաղաքացիները առնվազն լսեն, այն ինչ որ ես ասում եմ, ու դրա համար իմաստ չկա համեմել ասացները բարդ քաղաքագիտական միջազգային հարաբերությունների եւ միջազգային իրավունքի տերմինալոգիայով։ Դա թողնենք մեր փակ զրույցին, այո, սա է իրականությունը։ Պարոն Մամիջան, այն նախադասությունը ես եթե թույլ կտակ ասեմ ու անցնենք առաջ, ես падգամավոր չեմ, ճիշտ է, ես էլ չեմ ուզում վնասել հանրապետության ժողովի։ Կարող եմ ենթադրել ձեր տողատակերում, որ սահմանի երկարացում նկատի ունե, ասելով նկատի ունեք, երբ որ այդ դա էլ ինչ որ առումով մեր կանա, այո, մեր սահմանները անպաշտպան կլինեն, այո, չհասացիք ուղիղ, ես այդպես հասկացա, չեմ կարող ձեզ վերագրել, բայց այդպես հասկացա, լավ, առաջ գնանք, այս տեմպով եթե շարունակվի նույն ռուսական, հա, ու հակառուսականություն են շատերն արդեն ասում, չի, ասում են Հայաստանում կա տոտալ հակառուսականություն, նախ կասեք դրա հետ համաձայնեք, թե չէ, ընդհանրապես տոտալ հասարակությունն էլ հետը վերցրած, ինչ կանի
Eli ոչ մեկ չունի հարցի պատասխան, ոչ ոք։ Նու ռուսամետները այսպես կոչված սցենար են նկարագրում, արևմտամետները ասում են, Ռուսաստանը չի համարձակվի, որովհետև ինքն էլ է մեզնից կախված, այդպես են հիմնավորում։ Ինչ կանի Ռուսաստանի պատասխան, ասենք, փափուկ ուժ կկիրառի, որը իրենցից հեռու է, կոշտ ուժ կկիրառի, չգիտեմ, տնտեսական լծակներին կդիմի, Լավրով օրինակ ասում էր Երևանը ինչպես վարվի, այնպես էլ մենք կվարվենք։ Մեր Կրեմլյան շրջանակները մեր կողմից, հա, հայտնի, օրինակ Մարգարիտա Սիմոնյանը ուղիղ ասում էր պետականություն կկորցնեք։ Ինչ կանեն ձեր կարծիքով ռուսները, կամ ինչ են անում։ Կարող նախատեսել ինչ կանի որևէ աշխարհակաղակական կենտրոնը, ու ճիշտը որ ասեմ, գիտեք, շատ հաճախ են այդ հարցերը տալիս։ Գոհ եք արդյոք Ռուսաստանի արձագանքից, գոհ եք արդյոք ՀԵՄ-ի արձագանքից, գոհ եք արդյոք Ամերիկայի արձագանքից։ Ես ընտրությունների Ռուսաստանում չեմ մասնակցում, Եվրոպայում չեմ մասնակցում, Ամերիկայում չեմ մասնակցում։ Փաշինյանը հաշվետու է առնվազն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ել չեմ ասում որպես պատգամավորի, ինձ Փաշինյանն է հաշվետու։ Բայդենը տարին մեկ անգամ, նախագահ Բայդենը չի գալիս ազգային ժողով ներկայացնում գործնեության հաշվետվությունը։ Փաշինյանն է անում։ Ես պահանջել կարամ մենակ Փաշինյանից, որովհետև ես չեմ հիշում, որ Բորելը, Շարլ Միշելը, Վլադիմիր Պուտինը, Ջո Բայդենը, Օլաֆ Շոլցը կամ որևէ մեկը կամ Մակրոնը որևէ խոստում տար մեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Ես դա չեմ հիշում, բայց հիշում եմ ԿՊ-ի նախընտրական ծրագիրը, որտեղ իրենք հայ-հայակարծն էին հետ բերում։ Շուշի և Հադրութի դեօկուպացիա, անջատում հանուն փրկության, երեք հիմնարար սկզբունք, մադրիդյան սկզբունքներ, ի՞նչ կա տղեք։ Ես նկատի ունեի, որպես Կովկասում մշտապես գտնվող, հա, ասում են կենսական շահեր ունենք, այդպես հանգիստ կգնամ Մոսկվան։ Ես չեմ կարող կանխատեսել աշխարհակաղակական կենտրոնների պահվածքը մանավանդ այսչափ արագ փոխվող աշխարհում, մանավանդ նախընտրական տարում և Ամերիկայում, և Ռուսաստանում, և Եվրոպայում, և տարածաշրջանում, Վրաստանում էլ է նախընտրական տարի, ըստ որոշ տեղեկությունների Ադրբեջանը աշնանը գնալու է արտահերթ խորհրդարանականի, այսինքն այսքան անհայտով ես բան չեմ, կոֆեի բաժակ նայող չեմ, ինչպես որոշները, որպեսզի կանխատեսումներ անեմ։ Ծայրահեղ անբարենպաստ վիճակը, աշխարհը զբաղված է շատ ու շատ աշխարհակաղակական խնդիրներով, առնվազն 3 բաց կոնֆլիկտ կա, արկա կոնֆլիկտ կա, հա, ակտիվ փուլում կոնֆլիկտ կա աշխարհում, որոնք յուրաքանչյուրը շատ լուրջ ազդեցություն ունեն, մեկը տնտեսական ուղիների համար, Եմենի մասին եմ խոսում, երկուսը առավազն աշխարհակաղակական կարևորագույն ազդեցություն կարող են ունենալ։ Ես նախ աշխարհակաղակական, երկրորդը պետական մակար, ներպետական մակարդակներում են առկա խնդիրներ ընտրական գործընթացների, ընտրական տարվեր հետ կապված։ Ես չեմ կարող, ես բախտ նայող չեմ կարող կանխատեսումներ անել։ Համենայն դեպս Հայաստանի Հանրապետությունը մտնում է բարձր տուրբուլենտականություն, չի սա, սա փոթորիկա, բարձր տուրբուլենտականություն, շատ մեղմա ասված, մտնում է փոթորիկի մեջ ինքնաթրով, որի անձնակազմը ստապ չի և ամենա լուրջ սարքը, որը կշելու ունակությունը երբևէ ունեցել, երեք ակնանի հեծանիվնա, այն էլ ծնողների վերահսկողությամբ։ Լավ, եթե տուրբուլենտությամբ շարունակենք, թարմ հայտարություն եկավ, ոչ միայն թարմ, այլև աննախադեպ, ինչքան իմ հիշողությունը ներում է, որպես լրագրող աշխատելու, երբևէ նման հայտարություն այդ երկրից չէր եղել։ Բրիտանիայի պաշտպանության փոխնախարարը ասաց, հայտարարել, որ պատրաստ է պաշտպանել Հայաստանին հապկից դուրս գալու և դրա հետևանքով ՌԴ հնարավոր ազդեցության դեպքում։ Այսա ինչ է նշանակում, ուր է մեզ տանում այս հայտարարությունը։ Այդպես սկսենք հայտարարությունից բուն, որին արձագանքել են սառեցնել կարգավիճակը հապ կանոնադրությամբ չկա։ Դե պրոստը չկա։ Ընդ որում, եթե Փաշինյանը դա ասել էր, ես այդ ժամանակ էլ դա ասեցի, հետո արդեն եղավ հապկի արձագանքը, որ տենց կարգավիճակ չկա։ Այսինքն այդ հայտարարությունն էլ էր, այդ ակցիաների զեղչերի շրջանակներում էր, դե հիմա ինչ-որ արձագանք եղավ դրան, ինչ պատասխան եք դրան ակնկալում։ Էլի պիտի հիշեմ, ինչ եմ ես սպառնում, էլի պիտի հիշեմ քաղաք բանտարկյալ Արմեն Աշոտյանին,
շատ լավ պատկերա զարդում էր, դրա համար դուրս շատ եկել է, և ես մի քանի անգամ դա կրկնել եմ. Եթե Հայաստանը դաշտում փորձում է փրկվել գայլերի ողոմակից, այդ փրկվելու ճանապարհին մենք բարձացել ենք ինչ-որ ծառ, ծառը գուցե այդքան էլ բարձր չի, գուցե մեզ հասցնում են վնասներ, գայլերը կծոտել են կարողանում եւ այլն, բայց այդ չոլի միջին դա միակ ծառն է, այն փաստը, որ դուք ուզում եք սեր առնել կամ տնկի առնել, որ բերեք ծառ տնկեք, որը հետո դառնալու է շատ փարթամ բարդի, դա հոյակապ է, բայց դա լինելու է չգիտեմ երբ եւ չգիտեմ լինելու է թե չէ, ես զուգահեռներ չեմ տանելու նավերի եւ այլնի հետ, բայց փաստացի այդ մի հատ ծառը կա այս պահին, այ երբ որ ինձ այլընտրանք ծառը առաջարկեն, ես կնայեմ դրան, կասեմ այսքան բոյ ունի, այսքան պինդա, ճյուղերը փշոտ են կամ փշոտ չեն, վրան երկար մնալ հնարավոր է, հնարավոր չի, քամուց օրորվում է, չի օրորվում, գայլերը այդքան բարձր ցատկել կարում են թե չեն կարում, այ երբ որ այդ այլընտրանք ծառը լինի, այ այդ ժամանակ ես կարողանամ համապատակներ տանել, այս պահին դրանք ընդամենը երազներ են որոշ քաղաքական գործիչների, որոնք երազախապ լինելու մեծ հակում ունեն, այսինքն կարող են ընդհանրապես հասկացավ որ ծառը ով է եւ ինչու եւ այլընտրանքը չունենք, իսկ այս նույն Բրիտանիայի նախարարի փոխնախարարի հայտարարությամբ եւ այլ հայտարարություններից արևմուտքից դեսվող կողմը ենթադրել որ մեզ ուզում են Ուկրաինայի սցենարով տանել, էլի պետք է այլաբանությամբ պատասխանեմ, գիտեք երբ որ երկու ռնգեղ ջուր կամ երկու փիղ իրար հետ մանամարտում են, շատ բարդ է կանխատեսել թե որ ռնգեղ ջուրը կամ որ փիղը կհաղթի, բայց մի բանը 100%-անոց է, այն վայրը որտեղ իրանք մենամարտում են ավերակադառնալու, երբեք չի կարելի սեփական երկիրը դարձնել աշխարհակահաղաղական հաշիվ պարզելու վայր, այլ կերպ ասեմ, աշխարհի հզորներին, լավ խոսակցական բառ կասեմ, ստրելկա քո երկրում չես տրամադրում քո երկիրը որպես ստրելկայի վայր, տրամադրում են թե ուզում են տրամադրել, բանա մեծ բաներներ է կախած, համեցեք այստեղ հաշիվ պարզեք, ես տեսեք չեմ ուզում երկրորդ քայլ գնալ ավելի խորը, վերլուծել օրինակ մեր հարևան եւ բարեկամ Իրանի արձագանքը, օրինակ Եվրոպական միության մշտական դիտորդական առաքելությանը, որը միշտ կա, տեսեք, հաշվի առնելով հանրապետականի կապերը ԵԺԿ-ի հետ, մեր եվրոպական իրականացած մի շարք ինտեգրացիոն ծրագրերը, ես ուրախ եմ ցանկացած գործընթացի, որը իմ երկիրը ավելի անվտանգ է դարձնում, բայց փաստացի այդ ամեն ինչը պետք է համադրել, չէ, եւ ամենակարևորը ինչ որ ես հիմա ասելու եմ, դրանք դասագրքային ճշմարտություններ, ոչ մի կապ չունի, դա ասում է Մամիջանյան Հայկ, թե ասում է, չգիտեմ, դասախոս միջազգային իրավունքի կամ միջազգային հարաբերությունների, Եվրոպական միությունը լինելով շատ հետաքրքիր կառույց, որը խաղաղություն է հաստատել Եվրոպայում եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, ինքը իր բնույթով անվտանգություն սպառող կառույց է, այսինքն քաղաքական տեսանկյունից ինքը իհարկե եւ այլն եւ այլն եւ այլն, բայց ներողություն, իր բնույթով ինքը անվտանգություն սպառող կառույց է, ու սա ոչ լավ է, ոչ վատ, սա փաստ է, փաստերը լավ ու վատ չեն լինում, փաստ համար հաջորդ Եվրոպական միության անվտանգության երաշխավորը ՆԱՏՕ-ն է, սայլա փաստ, եւ երրորդ փաստը, ՆԱՏՕ-ի ամենամոտակա ռազմաբազան գտնվում է Ինջիրլիքում, որը Թուրքիայի տարածքում է, եթե հիմա ինչ-որ մեկը պատրաստվում է գալ նստել իմ դիմաց եւ պատմել թե ոնց են Ինջիրլիքից ՆԱՏՕ-ի զորքերը արագ գալու փրկելու Հայաստանի խաղաղ բնակչությունը կամ Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանները ադրբեջանցի ագրեսորներից, ես ահագին ուշադիր կլսեմ այդ մարդուն, ուշադիր կլսեմ, ինքը կարողանում է առանց ծիծաղալ այդ միտքը արտահայտել թե չէ, հասկանում եք, այստեղ չգիտեմ ինչի, ինչ որ տես մոլուց կա Հայաստանում քաղաքական գործիչներին բաժանել ռուսամետ, եվրոպամետ, ամերիկամետ, ես ոչ մի բան ամետ բացի հայամետից չեմ, եւ դժվար է ինձ մեղադրել որևէ ուղղության հետ սերտ կապեր ունենալու հետ կապված, հաշվի առնելով իմ հետագիծը եւ առօրյա գործունեությունը, բայց այս հարցերի պատասխանները ունեն,
Ով կարող է տա այդ հարցերի պատասխանները? Ինքնիշխանություն, պարոն Մամիջան, միակ մենք ինքնիշ 30 տարի կոպիտ բարերը չօգտագործեն, պարկած են եղել, ինչ որ մեկի տակ եւ այլն, հիմա ինքնիշխան ենք դառնում, գիտեք, սա նաեւ զուգորդեմ իշխանության մեջ ավելի ու ավելի ակտիվացավ հարցը, որ Եվրամիության կամ անդամակցության իմանալով դրան նախ տեխնատության հայտն է լինում, նախորդում, հա, տեխնատության հայտ են ուզում ներկայացնել կամ քննարկում են։ Սա որքանով է ռեալ, հա, մեզ Եվրամ սպասում են Բրյուսելում, որպես այ Բրյուսելի հետ ամիջական կապեր ունեցող մարդ։ Նախ եկեք կետարկետ գնանք, էլի, այդ պարկել մարկելու հետ կապված թող ներվերես շատ ճուտեն, թե չեք ասեմ, ով որտեղ եւ ինչ դիրքերով է պարկել նախորդ 30 տարիների ընթացքում։ Թե քաղաքական եւ թե ոչ քաղաքական իմաստներով։ Դե իշխանություն չեն եղել, ասում են երկիր չեն պարկած, ապակե տնակում նստած քարեր շպրտելը լավագույն լուծումը չէ, էլի, հատարհատ կասեմ, որ մեկը որ դեսպանատունը քանի անգամ է մտել, ու ինչքան ժամանակ է 30-ը անցկացրել, թող զահլած շատ չտանեն, այդ մեկ։ Երկրորդ, այդ ինքնիշխանության ջատագովներ, հիմա սրանք ինչ անում են ինքնիշխանությունը, ամենազավեշտի գագաթնակետը, երբ որ պարլամենտում քվեարկվում էր Հռոմի ստատուտին, Հռոմի ստատուտի վավերացումը, իրենց ֆրակցիայի ղեկավար Հայկ Կոնջուրյանը արտահերթ վարման կարգով ծայնի իրավունք վերցրեց եւ ասեց, որ այս քվեարկությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության քվեարկությունն է։ Ուրեմն ցանկացած մարդ գիտի, որ ցանկացած միջազգային պայմանագրին միանալը ենթադրում է քո ինքնիշխանության որոշակի հատվածի պատվիրակում։ Այս պարագայում արդարադատության, որոշ պարագայում պաշտպանական, ոչ մի խոսքով, Ինտերպոլին անդամակցելու խորհրդի եւ այլն եւ այլն։ Այդ զավեշտի ժանրից հաջորդ կետը։ Հա, մյուս կետը, տղերքը, նկատի ունեմ ԿԲ-ն, հերոսաբար պաշտպանում են Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Արա, բայց դրանք կասկածի տակ չէին մինչեւ ձեր գալը։ Այսինքն, ինչ որ մեկը ինձ կարող է ասել, որ մինչեւ 2018 թվականը Հայաստանի քաղաքական դիսկուրսի մեջ երբևէ որևէ մեկը հնչեցրելա պաշտպանենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը նախադասությունը, ինչ դա կասկածի տակ հարց չէր։ Այսինքն տղերքը եկան, պրոբլեմ սարքեցին, ծախեցին հողը, հանձնեցին հողը, հիմա հերոսաբար ինչ էր ասում, հայրենիք չի մնացորդա, այդ իրա համար է տենց։ Սա էլ ինքնիշխանության մասով։ Հիմա առանձնադառնանք ԵՄ-ին։ Գիտեք, որ Հայաստանի հետ Եվրոպական միությունը հարաբերվում է, ես բան բամբասանքների Եվրոպական պարլամենտի դիմաց, այնտեղ երկու հատ սրճարան կա, մեկը կոնսերվատորտիվներն են այդտեղ գնում, մյուսը մեկը պահպանողականներին, մյուսը սոցիալիստներին, հա։ Ես այդ սրճարանում գարեջրի շուրջ ասված եւ փշոփշո արած նախադասությունները եթեր չեմ վերում ի տարբերություն ԿՊ-ի։ Ես ինստիտուցիոնալ եմ խոսում։ Ինստիտուցիոնալ Եվրոպական միությունը Հայաստանի Հանրապետության հետ հարաբերվում է ԱԼԳ-ի ֆորմատով, արևելյան գործընկերության ֆորմատով։ Ինչ որ փուլում ԱԼԳ-ից 3 երկիր, դա Մոլդովան, Ուկրաինան եւ Վրաստանն են, չասեմ առանձնացան, բայց ստացան տրիո կոչվածը։ Մեկ քայլ ավելա, ոնց ուզում եք անվանեք, համենայն դեպս դա անվանվեց տրիո։ Հայաստանը այդտեղ բաբշե չկար, բացարձակ։ Տրիոյի երկրները այս պահին երկուսը ունեն բանակցությունների մեկնարկի կարգավիճակ, խոսում ենք Մոլդովայի եւ Ուկրաինայի մասին։ Հիշեցնեմ, որ օրինակ Թուրքիայի հետ այդ կարգավիճակը տևել է արդեն մի տասնամյակից ավել է, եթե չեմ սխալվում։ Եթե չեմ սխալվում։ Ու շատ կան երկրներ, որտեղ դա տասնամյակը տևել։ Դրա նախորդը Վրաստանն է, որը ստացել է պաշտոնապես թեկնածուի կարգավիճակ։ Ինչ կա ԵՄ-ի անդամակցությունից։ Այսինքն, տենց կենաց ես էլ կարող եմ ասել, Հայաստանը դառնալու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ վետոյի իրավունքով։ Այո, սա դու ես ասա։ Կենացային մակարդակում է սա։ Դե, բա ի՞նչ է, ես բացատրեցի, ինչ բան մեխանիզմ գոյություն ունի Հայաստանի հետ շփման, ներկայացրեցի Հայաստանի կարգավիճակը հետ շփման մեջ։ Հա, մտքներով չանցնի է ասել դուք Էսկո մենքում Հանրապետականի իշխանության ժամանակ Հայաստանը եւ ՄԻ-ի հետ կնքելա ՍԵՊԱ։ ՍԵՊԱ-ն բացի իր կարևորագույն տնտեսական եւ քաղաքական նշանակությունից
ուներ նաև Ղարաբաղյան հակամարտության հետ կապված նշանակություն, որովհետև այնտեղ հստակ ֆիքսված էր, որ կոնֆլիկտը կարող է լուծվել 3 հիմնար սկզբունքների հիման վրա, որից մեկը ինքնորոշման իրավունքն էր, մեկ այլը ուժի չկիրառումը կամ դրա սպառանլիքի չկիրառումը։ Այդ ոզմի շարեցիկ, դա վավերացվել էր ԵՄ-ի անդամ բոլոր երկրների պարլամենտների կողմից։ Իսկ լեգիսլատիվ մարմինները, խորհրդարանները, բոլոր անդամ երկրների, դա վավերացրել են։ Բոլոր այդ երկրներում օրենքի կարգավիճակի հավասարազոր կարգավիճակ ունի մի փաստաթուղթ, որտեղ գրած է, որ Ղարաբաղյան հակամարտությունը չէր կարող լուծվել ուժի կիրառմամբ։ Այդ ԿՊ-ին մեկ էր դա։ Հաջորդը, այ տենց Եվրոպամետու կես են տղերքը, բայց ՍԵՊԱ-ի կետերից մեկը հանդիսանում էր օրինակ վիզաների ազատականացումը։ Բացեք հայտարարությունները նայեք։ Հիմա նոր սկսել են ինչ-որ փոփոխություններ էլի խոսքային մակարդակով։ Նույնիսկ հայտարարությունների մակարդակով եվրոպաշտոնյաների 17 թվականին եւ նախորդ տարի գրեթե բառային նույնն էին։ Մենք պատրաստ ենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Դա երկար գործընթաց է, խնդիր չկա, բայց Եվրոպամետ տղերք են, բա չկա։ Բա ինչի է դա գոնե այդ մակարդակում, վիզաների մակարդակում դա չի մոնետիզացվում, հա, չի նյութականացվում։ Կամ հաջորդ կետը բացեք հենց ԵՄ-ի կողմից հրապարակվող ՍԵՊԱ-ի իմպլեմենտացիայի, ՍԵՊԱ-ի իրականացման, հա, այսինքն Հայաստանի եւ ԵՄ-ի միջև առկա ամենակարևորագույն փաստաթղթի իրականացման մոնիտորինգային զեկույցները, հայտարարությունը։ Բայց ի՞նչ կա այն միլիարդներից։ Ով չէր ալարում Փաշինյանից մինչև ով է իրաց փոտամնա վերջինը։ Չգիտեմ։ Իրաց միլիարդը նա վերջինը, հա, ուրա։ Կեսը ծրագրային պետք է գար, կեսը բիզնես վարկ պետք է։ Ուրա։ Եթե չեմ սխալվում, բացի վերջերս շրջան արվեց մամուլում, որ Սուրեն Պապիկյանը դիմել է խաղաղության ֆոնդ կոչեցյալին, չգիտեմ դրա հաստատում մերժում եղել է թե չէ, ես չեմ տեսել, բայց եթե չեմ սխալվում, մի անգամ Ալեն Սիմոնյանն էլ էր դրա մասին հրապարակային խոսել։ Ուրա։ Իսկ Բրյուսելն էլ չի ուզում։ Հա, բայց հիմա եկեք դրամաբանենք իրար հետ, հա, շատ պարզ։ Հայաստանը անդադար ինչ-որ մի բաներ զիջում է։ Ընդ որում ես էստեղ երբեք միջնորդ կողմին չեմ մեղադրելու, որ երկիրը ուզում է միջնորդ կողմը լինի կամ որ կառույցը ուզում է լինի։ Ցանկացած միջնորդ, ես ու դուք էլ, եթե փորձենք երկու հոգի իրար հետ բարիշացնել, մենք գնալու ենք նվազ դիմադրության ուղությամբ։ Իսկ եթե մի կողմ ասում է, չէ, որ չէ, հեսա ու վսյո, բայց մյուս կողմ ասում է, դերն է, դու պարզայն նրան է սկսելու համոզել, որ ստե համոզելու բան չկա։ Ես միջնորդներին որևէ մեղադրելու նպատակ չունեմ։ Այսինքն Հայաստանը անդադար գնում է ինչ-որ զիջումների։ Միջնորդ երկիր, երաշխավոր, գերիններ, հայլային հետքաշում, բան չթվարկեմ սախ, հողային զիջումներ, դրա դիմաց ոչ մի չի ստանում։ Հետևաբար դրա դիմաց ստանում է Փաշինյանը։ Ստանում է իր իշխանության ապահովման երաշխիքներ։ Սա շատ պարզ հանրահաշիվ է, ու մենք սրա օրինակել ունենք ախր։ 18 թվական Փաշինյան Ալիև ուղիղ բանակցություն չի հերքվել, սա այնպես որ հանգիստ կարող եմ սա ասել։ Փաշինյանը խնդրում է Ալիևին նվազեցնել սահմանային լարվածությունը, որտեղ ինքը ունի ներքաղաքական խնդիրներ, այսինքն Ալիևին բերում է հանրապետականի վրա։ Նորմալ է, հանրապետականը փորձառություն ունի Ալիևի դեմ պայքարելու։ Փառք Աստծո, էլի Աստծուն փառք, այսին որի կյանքա փրկվել, բայց դրա դիմաց ի՞նչ է տրվել։ Սիրուն աշկերի համար չի, չէ՞, կամ ատամնաշարի կամ այդ կեպկայի համար չի, չէ՞, Ալիևը համաձայն է դրան։ Դրա դիմաց պարզ լոգիկա է, մարդկային հարաբերությունների միջոցով, երկրների միջև հարաբերությունների, միջազգային հարաբերությունների, նույն մարդկային հարաբերությունների պես։ Դրա դիմաց ի՞նչ է տրվել։ Դրա դիմաց տրվել է օրինակ ընդհանրություն, այս պայից սկսած ընդհանրությունները, միջև այդ փաստերը։ Դրա դիմաց կարող էր տրվել օրինակ Վիեննա, Սանկտ Պետերբուրգի արդեն կայացած պայմանավորվածությունների չեղարկումը։ Հիշեցնեմ, այդ պայմանավորվածությունները զինվորի կյանքի էին փրկելու սահմանագծի վրա։ Դրա դիմաց կարող է հայկական, ու մեղքա երկե Փաշինյանին անվանել հայկական կողմ, բայց ամեն դեպքում հրաժարվել է ինքնիշխանություն, ինքնորոշման իրավունքից խոսել։ Վերջերս նոյեմբերի 9-ին մեր Ստեփանակերտում Ալիևը զորահանդեսից առաջ թե հետո երկար ելույթ ունեցավ, որի ժամանակ բառացի ասեց. Պատերազմից հետո մի քանի անգամներ Հայաստանում վտանգ կար, որ իշխանության կգան ռևանշիստները, մեջ բերում ռևանշիստ թուրքերը, ադրբեջանցիները եւ
Pashinyan-ենք անվանում են մեզ ազգային ուժերին։ Հետևաբար այդ նորից մեջբերում եմ Ալիևին։ Հետևաբար Ադրբեջանը ստիպված էր իրականացնել գործողություններ, այսինքն իրականացնել ագրեսիա, որպեսզի դա կանխենք։ Հիմա սաղ մի կողմ է, ներքաղաքական, սև, սպիտակ, ամեն ինչը մի կողմ։ Լավ է, որ Փաշինյանը ձեռատալի Ալիևին։ Ինձ թվում է, չէ։ Եկանք վերջին սահուն կերպով, այդ ձեր նախադասությունը հիշեցնեմ, որը շատ երկար քննարկվեց, վերջը մոտ է կամ Փաշինյանի կամ Հայաստանի, մոտ երկու շաբաթ առաջ էր դա խորհրդարանում, ուղիղ երկու շաբաթ, երկու շաբաթում շատ զարգացումներ եղան, նաև այն զարգացումներ, որ այսօր քննարկեցինք, եթե հիմա ասեիք այդ նախադասությունը, տոկոսային հարաբերությամբ, չեմ ասում սուրճի բաժակ նայեք, բայց ում վերջն է ավելի մոտ, իսկ կարող է երկուսին էլ միաժամանակ, պարոն Մամուջյան, ցավալի է հնչում։ Ես չեմ դա այդ տոկոսային հավանականությունը, որտեղ դա իրականում որևէ հիմնավոր հիմք չունենալ չի կարող։ Ես կասեմ մեջբերում մեկ այլ իմ ելույթից ազգային ժողովում։ Ես չեմ պլանավորում դառնալ Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության վերջին գումարման ազգային ժողովի պատգամավոր։ Ու ես վստահ եմ, որ ԿՊ-ում նույնպես բոլորը չի, որ պատրաստվում են դառնալ անկախ Հայաստանի վերջին գումարման ազգային ժողովի պատգամավոր։ Մեկը դա կանի վախից, մեկը դա կանի ժողովրդի ցասումից վախից, մյուսը գուցե ուշ զարթնած հայրենասիրությունից, մյուսը այլ շահադրդումներով, իսկ դա չի ենթարկվում։ Պետք է այնտեղից 20 հոգի, որ շարունակի իմպիչմենտի և սատարկանգնի իմպիչմենտի գործընթացին։ Ես իմ համեստ դիտակետից այլ ընտրանք այս պահին չեմ տեսնում, որը բացարձակ չի նշանակում, որ դա չի ենթադրում փողոցային պայքար։ Ոչ, իմպիչմենտը հենց տեղի է ունենալու փողոցային պայքարի ճնշմամբ, դրդմամբ, ուղղորդմամբ եւ այլն եւ այլն, բայց դե անհնար էլի 71 հոգին ոնց էլ լինի, այդ 20-ը կգա ու թող իրանք իրար մեջ իրար մի քիչ ուշադիր լինեն։ Շանսերը շատացել է այդ 20-ի գալու հետ, այն պահը, ձեր ասած պահը, պահի հեղինակնել եք դուք պարոն ջան, պատմական այդ պահը մոտեցել է արդեն, թե դեռ էլի։ Մեկ այդ հարցը դες տալու են շատերը։ Ես չեմ կարող կանխատեսել այդ պահը մոտեցել է, չի մոտեցել եւ այլն։ Ես իհարկե համատությունը բացարձակ տեղին չի, ես եւ մեզանից ոչ մեկը անգամ իրավունք չունի այդ համատության մեջ լինել բացարձակ, բայց հայրենիքի համար պայքարողները 90-ականներին, 16-ին, 20-ին եւ մյուս բոլոր ագրեսիաների ժամանակ չեմ կարծում էլի, որ նստած ագոպում կամ տեսնելով թշնամու հարցակումը ինչ-որ հավանականություններ են հաշվել։ Այսինքն հավանականակ կարողանանք պաշտպանել, թե չենք կարողանա։ Պարզապես իրենց պարտքն են արել հերոսաբար։ Ամեն մեկս մեր պարտքը մեր տեղում կա, պիտի անենք։ Մենք մերը կանենք։ Դա է ասում, աջակցելու եք այդ պահի հասունացման, գեներացնելու եք պահը։ Մենք հիմա էլ ենք դրանով զբաղվում, ճիշտն ասած, այսինքն սա արևորագույն ասպեկտներից մեկն է, որտեղ առանց ժողովրդական լայն կոնսոլիդացիայի դա տեղի ունենալ չի կարող։ Եվ հենց այդ նույն տրամաբանության մեջ իմ խնդրանքը քույրերին եւ եղբայրներին, հայրենակիցներին մեկն է։ Գիտեք, ճշմարտությունը դրանի չի փոփոխվում, նրանից թե ճշմարտությունը ասում է հանրապետական, դաշնակցական կամ ով ուզում է լինի անկուսակցական, Ղարաբաղցի, Տավուշեցի, Լորեցի, այական չի։ Այսօրվա, այսօր ես եթերում ընթացքում ինչ իրար հետ քննարկեցինք, դրա երևի ընդամենը 20% էր իմ կարծիքները, ու բոլորից առաջ ես ասում էի, որ սա իմ ենթադրությունն է, 80%-ը փաստեր էին։ Ես հավատում եմ մեր ժողովրդի խոհեմությանը։ Ընդ որում 18 թվականին հնչում էր, հենց մի գաղափար, ով ուզում ա լինի մենակ թե։ Այ հիմա իրոք տենց է։ Մենք այդ տեսանկյունից հանրապետականի լեզուն մի քիչ ավելի երկար է, որովհետև մենք միշտ ասել ենք, որ մենք իշխանապողության համար ենք պայքարում։ Այսինքն մենք որևէ այլ հայտեր չենք ներկայացնում, բայց սրանից վատ լինել չի կարող։
Ասի կարող է, բայց իր օրոք, սրանից վատ ղեկավար, չգիտեմ, եթե բան sens բաներ կան, խաղալիքներ կան, որ sens թա շարժում ես, պատասխանա գրում, բան, 8 ball-ա կոչվում, ինչա կոչվում, չեմ հիշում։ Այ եթե նույնիսկ այդպես որոշումները Հայաստանում կայացվեին, այդպես չար բանանային որոշում կայացվեր, գոնե 1-1 հայանպաստերը լնելու, ուզուտ հավանականության տեսությամբ։ Նույնիսկ այդ գնդակը ավելի արդյունավետ կառավարեր Հայաստանը։ Վերջին հարցը, դուք ճիշտ է ասացիք, որ հանրապետական իշխանապահություն է ուզում, բայց հետո դրան դու հավակնություն չունի իշխանության, բայց ամեն դեպքում ՀԿ-ն պատրաստ է, եթե այդպես դասավորվի, այդպես ստացվի, թեկուզ ժամանակավոր իշխանությունը ստանձնել, ինչու եմ ասում, որովհետև բոլորս էլ լավ գիտենք, որ ավելի ամենադժվարը թվում է թե Փաշինյանին հեռացնել, ամենադժվարը գալու է Փաշինյանին հեռացնել անմիջապես հետո։ Ո՞վ է կստանձնի այդ պատասխանը։ Հայաստանի հաջորդ իշխանությունները լինելու են երևի ամենաչսիրվածը պատմության մեջ, որովհետև իրանք, եթե պոպուլիստ չլինեն, իրանք պիտի գնան շատ ծանր ռեֆորմների, շատ ծանր, ժողովրդին դուր չեկող այդ բանը չէ, սրանց այդ հիմարությունները չի բան, պրոֆեսիոնալ բանակ, բան, եսի միջի, դա հրաշալի է, բայց ինչով։ Լավ։ Հանրապետականը իր տեղում է, եւ հանրապետականը ինչ որ պարտավոր է անել, որպես Հայաստանի Հանրապետության, անկախ Հայաստանի Հանրապետության ստեղծման ակնկալում կանգնած քաղաքական ուժ, որպես Հայաստանում առաջին պաշտոնապես գրանցված հասարակական քաղաքական միավոր։ Հասկանում եք, Աշոտ Նավասարդյան, Ազգեն Սարգսյան, Անդրանիկ Մարգարյան, Սերժ Սարգսյան, այս հետագիծը ունեցող կուսակցությունը իր պարտքը հայրենիքի առաջ չկատարելու տարբերակ չունի։ Դա պարտքը չի ընդհանրում իշխանության ստանձնում, պարտադիր։ Ասացի, որ պարտքն է մեր երկրի հարատևությունը ապահովելը, եթե դրա համար անհրաժեշտ է, իսկ դրա համար ական հայտը անհրաժեշտ է Փաշինյանին հեռացնելը, մենք դա պիտի անենք, եթե դրա համար անհրաժեշտ է պատասխանատվություն ստանձնել, մենք պատասխանատվությունից երբեք չենք խուսափել։ Անհրաժեշտությունը եթե լինի, ամեն դեպքում ես ասացի ինչքան որ պլան։ Շնորհակալ եմ շատ, ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Կիզակետում այսօր ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն էր, Կիզակետի թողարկումներ ու շատ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, կհանդիպենք։